Չեմ դնել քիզոզի նախարարության ոստիկանության Տավուշի Մարզանյանի հրացանպետ ոստիկանության գնդապետ Մկրտչյան։ Պարոն վարչապետ Տավուշի Մարզի Ես ճանապարհի հետ կապված քաղաքական խնդիրներ եմ տեսել։ Ես կարծում եմ, որ մեր զորամասերի մոտեցող ճանապարհներ հետ կապված մեկ պրոբլեմ ունի։ Երկու օր առաջ ես ուղղակի այնպես չնախատեսված երրորդ բանակային կորպուսի շտաբ մտա, ասենք մուտքի ես գոմը մի մետր երկու մետրի վրա փոսա, ու այստեղ տրամաբանության բախում եմ դեմ։ Հիմա ես կարծում եմ, որ իմաստ ունի, որ պաշտպանության նախարարության հետ մենք դիտարկենք զորամասերը, հատ հասկանանք մուտքերի վիճակը։ Հազարավոր մարդիկ են տեղում, նաև դրում են իրենց հարազատներին այնպես, մենք վերջանում ամենով այդտեղ պրոցես է տեղում ունենում, ու ես դժվար եմ հիշում մի բան, զորամաս, որի մոտակայքում տես փոսեր չկա։ Սա խորը խնդրի մասին է իրականը, բայց կարծում եմ, որ պետք է գույքագրել, չեմ ասում մի անգամ այդ ամենը չկարողացա գույքագրել և այդ խնդիրը լուծել, որովհետև այս ճանապարհները ինչով են կարևոր, որ հազարավոր մարդիկ մոտենում են, օգտագործում են, չէ՞, այսինքն մենք մարդկանց համար ենք անում, բայց զորամասերը էլի հազարավոր, տասնյակ հազարավոր հարազատներ են գալիս, վերջով իրանք ծառայողներն են։ Հիմա այս Դիլիջանի ճանապարհը ընդունեցիք, թե չընդունեցիք, ինչ են կանոնը։ Եվ դատարանի ուղղությունը երկու միջով արդեն ունենք, հիմա ոնց որ բողոքակման փուլը որ վերջացավ, սկսել ենք այդ հեռաստերությունների հիմա վրա նոր նախագծեր։ Մեկը ներքևը երկուասֆալտներ, վերևը ներքևը տերությունը կա, արձանագրում ենք, մի անգամ վերացնում ենք, սկսած չի եղել, հիմա նորից կարելի է սկսել։ Դե հիշում եք, այդ ճանապարհը նոր էր բան, երևի մի ամիս չկար, որ այդ ես զանգեցի ձեզ, ասեցի փոսալ եմ տակը խողովակ ու վնասվել, հետո ապխոպեցին նստեց, այստեղի թերությունները այնպես ունեն, որ վերացվող թերությունները իրենք պատրաստական են, մեկ անգամ վերացվել են, ուստը նշեց ուղակի չի գողացել, չենք ընդունել, հիմա նորից կգանք վերացնել նորմալ քնի, այնտեղ դատա հաղթեցին մենք, արդեն բան կանենք, դուրս կբերենք օբյեկտը, կանենք կամ սպասարկման, կանենք այդ թերությունները չեն։ Նա ուրիշ խնդիր էլ, որ Դիլիջանը նկատվում է, այդ հիմա Դիլիջանից Վանաձոր տանող ճանապարհը հիմնանորոգման մեջ է, ճիշտ է, ասենքը ընկերությունը արդեն մտել է աշխատում, նույնն էլ Վանաձոր, բանից Սպիտակից Վանաձոր մտնող հատվածը, բայց հիմա ինչի մեջ եմ ես տեսնում խնդիրը, որ այս ընթացքում և Վանաձորի և Դիլիջանի մեջ այդ հատվածները, իրանք ահավոր մեծ դիսկոմֆորտ են ստեղծում, այսինքն շինհրապարակ, բայց մենք չենք կարող հետները աշխատել, որ մեկը պետք է ասֆալտի շերտը քերվի հեռացվի, ճիշտ է, ասենք նախնական ճանապարհը շատ թե քիչ տեսքի բերի, որ կարնա երթևեք են, սա ասենց քերելու է, չէ՞, ասֆալտը։ Դեպքեր կայո, դեպքեր կայո, Վանաձոր Սպիտակի պարագայում ռեսայքլեր կոչվող տարբերակն է դրված, այդ որ գոյություն է ցող ասֆալտը կանգնում ցեմենտաբանում, նորից ապրում, այսինքն այս Դիլիջանը պետք է քերի շերտեր դնի։ Եթե քերի, հիմա թող քերի, որ հնարավոր լինի երթևեկել, հնարավոր լինի։ Մենք հիմա մի այսպիսի խնդիր ունենք, ստացվում է մարդ ամսից օբյեկտի սպասարկումից անում ենք, բայց ինչ-որ հնարություն կա օգոստոսի տերում, ու մարդից օգոստոսի երկու չի սպասարկում ճանապարհը, սկսում է իր վրա առանց այն էլ կարթում հնարավորության ենթակա ճանապարհը, խնդիրները ավելի շատ են։ Երբ որ մենք նրա վրա գումար ենք ծախսում, մեր սկզբում մարմինները ասում են, դուք այդ ճանապարհը պետք է իրականացնեիք, ինչի եք խոսակցություն արել, ինչի եք գումար ծախսել։ Հիմա ոնց որ այսպիսի մի վեճ կա, բայց խնդրել ենք քննարկել, որտեղ այնուամենայնիվ օրինակ իմ տեսակետը նա է, որ
թեկուս ավելյալ գումար ծախսենք իմանալով, որ 3 ամիս հետո կհանդենք, բայց մարդկանց անհարմարություն չպատճառենք, որովհետև 10 միլիոն դրամը դեռ չգիտենք դա է շատ, թե այն վնասը, որ մենք տալիս ենք Դիլիջանում տուրիստներին, մյուսներին այդ ճանապարհով անցնելուց, իսկ բանը սպիտակը քիչ մնաց, ասած մի 2 կիլոմետրի չափ մնաց։ Բայց ճանապարհ նորոգումը լավ է, որ նորոգվում, բայց այդ ընթացքում անցանելիության հարցապետ է, որովհետև բանը խնդիր է։ Ձեր նկարագրած այդպիսի մի էլի մեծ խնդիր ունենք, ջրվեժ գարնի ուղղությունը, էլ այս տարի հիմա նորոգման է, գիտեք ինչ ծանրաբեռնված ճանապարհը, հիմա սարսափելի փոսեր կա, նոր շինարար հազիվ ընտրել ենք, հիմա դառնում է երկրորդ օբյեկտը փոխել ենք սպասարկումից դուրս, այդպես բանական էլ անցանելության ուշտատիկ կա, մտահոգի չէ, էլ ավելի լավ գումար ծախսենք, նորմալ պահենք ճանապարհը, մինչև էլ եմ ասում, մեթոդը նա է, որ ուղղակի, բայց խնդիրը այն է, որ նորոգման ընթացքում նորմալ անցանելություն է։